Դեմքեր, դեպքեր ու կյանքի միայն իրական պատմությունն է յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ին, ձեզ հետ կիսաբաց լուսամուտներն է։ Ինչու է ամեն երկրորդն այսօր երազում մոդել դառնալու մասին։ Ինչու են երիտասարդները խուսափում մասնագիտություն ստանալուց ու կարծում, որ վատագույն դեպքում կարող են մոդել դառնալ։ Ինչպես նաև մոդելային ոլորտի հայկական ամենահաջողակ փորձն ու լեգենդները, սարսափելի գեղեցիկները, թեմայի բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Այսօր մեր տաղավարում միայն սարսափելի գեղեցիկներն են եւ նրանք, ովքեր քննարկում են այդ սարսափելի գեղեցիկների կյանքը։ Մեր առաջին հյուրը Մարիկա Թունյանն է, դիմավորեք։ Ողջույն Մարիկա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ 11 տարի մեկ մի ասպարեզում, դա բավական երկար ժամանակահատված է։ Մանավանդ, երբ այդ 11 տարիներից ամեն մի տարին ունի 365 օր եւ տարբեր իրադարձություններով է լեցուն։ Ինչով է հպարտ սարսափելի գեղեցիկ մեր առաջին հյուրը։ Բարի երեկո, ողջունում եմ բոլորիդ։ Ողջունեք։ Ինչով եմ հպարտ, շատ հետաքրքիր հարց է։ Հպարտանալու առիթներ ինձ թվում է կան, բայց հպարտանալը շատ տարօրինակ հասկացություն է մեր երկրում։ Արի, ես քեզ ուղղորդեմ, եթե դու չես կարողանում ուղղորդվել, ապա ասա, ինչով ես հպարտ մասնագիտությունդ, որպես այդպիսին մասնագիտական հմտություններով կամ մասնագիտությանդ մեջ ձեռք բերած հնարավորություններովդ։ 13 տարի է, ի դեպ։ Ոչ 11, աշխատում եմ այս ասպարեզում թե Հայաստանում, թե Հայաստանի տարածքից դուրս, արտասահմանում, եւ եղել են հաղթանակներ, զբաղեցրել եմ բարձր տեղեր, ի դեպ գեղեցկության մրցույթներում, ոչ այնքան մոդելային հենց մրցույթներում, որովհետեւ հնարավորություն չեմ ունեցել մասնակցել զուտ մոդելային, շատ քիչ են եղել։ Իսկ դա մեծ տարբերություն է գեղեցկության մրցույթներ եւ մոդելային մրցույթներ։ Եթե դու տարբերություն ես դնում, որոնք մեզ համար որպես սովորական մարդիկ մահկանացուներ, ես նույնիսկ կասեի, միևնույն է, սիրուն մարդը մնում է սիրուն մարդ։ Ինձ համար էական չէ, ինքը մոդել է, ֆոտո մոդել է, չգիտեմ էլ ինչ մոդելների տեսակներ կան։ Մենք նկարահանվող մոդել է, թե միայն հագուստով նկարահանվող մոդել է։ Ինչ տարբերություն, սարսափելի գեղեցիկը մնում է սարսափելի գեղեցիկ, եթե իրականում գեղեցիկ։ Սարսափելի, սարսափելի բառը, իդեպ։ Սարսափելի գեղեցիկ։ Բայց տեղին ամենը։ Մանիկենուհին պարտադիր չէ, որ լինի գեղեցիկ։ Նա պետք է լինի կերպարի կրող։ Դա է մանիկենուհու առաջին աշխատանքը, հենց նպատակը մանիկենուհիների աշխատանքի։ Իսկ գեղեցկության մրցույթների մասնակիցը իհարկե պարտադիր է, որ լինի գեղեցիկ, քանզի նա գեղեցկության կրող է, գեղեցկության թելադրող է, ինչ որ ոչի թելադրող է, եւ հետագայում բոլորը պետք է նայեն, ասենք այս սեզոնում նորաձև եւ գեղեցիկ են բլոնդ մազերով աղջիկները կամ բրունետ մազերով աղջիկները եւ այլն։ Իհարկե նրանք պետք է լինեն գեղեցիկ, դա է հիմնական տարբերությունը։ Ու տենց Աբովյանը սենց բլոնդերով լեցուն շարժվում է կամ, չգիտեմ, բրունետներով լեցուն, այսպես շարժվում է։ Եվ դա ոչ միայն Աբովյանը, այլ ամբողջ աշխարհը, իդեպ։ Ես միայն Աբովյան փողոցն եմ ընդունում որպես չափանիշ։ Միայն։ Հետաքրքիր չափանիշ է։ Երևի թե պետք է online-ել։ Ներերություն, շատ ստերեոտիպային գուցե դու ինձ ասես, որ կարծիք է այնուամենայնիվ այն կա, շարունակում է լինել, զարգանալ եւ որոշ դեպքերում շատ ավելի հաստատվել, քան մնացած կարծիքները։ Մոդել, գծիկ կամ մոդել, բութ, մոդել, հավասար է հիմար։ Իդեպ հարցականով էի ես ասում։ Հարցականով շատ ճիշտ է, որովհետեւ պետք չէ մարդուն դատել իր արտաքինով, իսկ մանիկենուհին ընդամենը ունի լավ արտաքին։ Լավ համեմատական է։ Լավ, միայն թե բեմի համար աշխատելու համար լավ, այսինքն համապատասխան բոյ, համապատասխան կազմվածք, որը նրան թույլ է տալիս նաև հանդես գալ պոդիումում։ Այսինքն այնպես չի, հա, որ բջիջները որպես այդպեսին զարգացնում են միայն տեսքը, դրանք որոշակիորեն բարի վրայում շեշտս դնում, ազդում են նաև ուղեղի վրա։ Իհարկե հարաբերական եք ասում, որովհետև կրկնում եմ, պետք չի դատել արտաքինը։ Մարիկա, ես կարող եմ ձեզ դատել արտաքինը։ Դույով խոսել, ինչի մասն է խոսքը, որովհետև մեր հաջորդ հյուրը Էմմա Չուգասյանն է, դիմավորենք նրան։ Ողջույն Էմմա, շնորհակալ եմ քեզ հրավերն ընդունելու համար։ Դու ունես պայմանագիր VMA, եթե չեմ սխալվում, միջազգային մոդելային գործակալության հետ։ Այո։
Ինչպես քեզ գտան կամ ինչպես դու գտար նրանց, որովհետև շատ դեպքերում մի տեսակ դեռահաս տարիքում են ասում այդ ամենը տեղի ունենում։ Այո, այդ ամեն ինչը հենց տեղի է ունեցել դեռահաս տարիքում, երբ ես բնակվում էի Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆլորիդա նահանգում։ Այնտեղ պայմանագիր եմ ստորագրել, այդ ժամանակահատվածում աշխատել եմ նրանց հետ ու միչև հիմա էլ կապը պահպանում եմ իմ հետ աշխատած բոլոր մոդելների, այնտեղի նույն ագենտստվայում աշխատող դիզայներների, ստիլիստների, ոճաբանների, բոլորի հետ էլ կապի մեջ եմ միչև հիմա ու պիտի ասեմ, որ բավականին օգուտ ունեմ դրանից, վերջերս էլ նկարահանվել եմ նրանց օրացույցի մեջ, որի մեջ նկարահանվել են նաև իրենց բոլոր տարիների լավագույն մոդելները տարբեր աշխարհի տարբեր երկրներից, 2010 թվականի օրացույցը։ Հիմա դու իրենց մոդելն ես համարվում մեր ռեգիոնում, Հայաստանի Հանրապետությունում։ Կարելի է այդպես ասել։ Ես հիմա նրանց հետ պայմանագիր չունեմ, բայց շարունակում եմ լինել նրանց բազայում ու եթե կայքը բացեք նրանց, ինձ այնտեղ կտեսնեք։ Իսկ ինչով են տարբերվում Միացյալ Նահանգների Ֆլորիդայի, օրինակ, Ֆլորիդա նահանգի սարսափելի գեղեցիկները եւ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի սարսափելի գեղեցիկները։ Արևայրուքով։ Բոլորը ունեն շատ լավ արևայրուք ու կարելի ասել համեմատաբար ավելի լավ արտաքին տեսք, արտաքին տվյալներ կառուցված, ավելի համապատասխանում են մոդելային չափանիշներին, քան Հայաստանում գործող մոդելները։ Այդպես քիչ առաջ ձեր կողմից հիշատակված կայքը մենք ժամանակին բացեցինք ինֆորմացիա հավաքելու ձեզ համար ու բացի ձեզանից այնտեղ տեսանք մի տղա էլ, որը եւս հայ էր, հայի ազգանուն էր կրում, ով է նա եւ որտեղից է գալիս կամ էլ երևի թե ուր է գնում։ Գիտեք, ճիշտ ասած, ես չգիտեմ այդ տղայի մասին, չեմ լսել նրա մասին։ Նիկոն։ Նիկոն։ Նիկոն այդտեղ չկա գրանցված։ Նիկոն պարզապես իմ հետ աշխատել է օրացույցի համար։ Ես եմ նրան առաջարկել, քանի որ մենք դեկտեմբեր ամսվա համարի վրա պիտի լինեինք ու ինձ ասացին, որ լավ կլինի թելադրեցին ֆոտոշոպի թեման, թե ինչպիսի ֆոտոշոպ պիտի լինի, քանի որ ես չէի կարող այդ պահի դրությամբ մեկնել Միացյալ Նահանգներ։ Եվ մենք այստեղ իրականացրեցինք ֆոտոշարքը, ես ուղարկեցի Նիկոյի տվյալները, նրանք հավանեցին Նիկոյին եւ որոշեցինք, որ միասին պիտի լսենք։ Փաստը մնում է փաստ, որ երբ որ բացում ես Skype Edge-ը, տեսնում ես քեզ եւ վերը նշված Նիկոյին։ Հիմա մենք պատճառը հետավանքային կապը եւ իրավաբանական հարցության վրա չխորացանք, ով ում հետ ինչ պայմանագիր ունի։ Այնուամենայնիվ, ինչ է նշանակում լինել սարսափելի գեղեցիկ։ Գիտեք, սարսափելի գեղեցիկ նշանակում է ունենալ ընդամենը արտաքին։ Ինձ թվում է արտաքին տվյալներով դա ամեն ինչը պարզաբանվում է։ Իսկ ներքին գեղեցկությունը դա լրիվ ուրիշ բան է։ Սարսափելի գեղեցիկ, եթե դուք մոդելի մասին եք խոսում, մոդելից պահանջվում է ընդամենը արտաքին, ոչ երբեք մտածելակերպ, որոշակի մակարդակ, ոչ երբեք այդպիսի բաներ։ Սակայն իհարկե մարդու ներքին ներաշխարը, մարդու ներքին զարգացումը շատ մեծ նշանակություն ունի, քանի որ ես կարող եմ ինքս ասել, որ ճանաչում եմ շատ մոդելների, ովքեր որ ունեն որոշակի ներքին բովանդակություն ու մոտ որ այդ գործը շատ ավելի լավ է ստացվում։ Եթե ունես, փաստորեն ավելի լավ է ստացվում, եթե չունես, ինչ է ստացվում։ Փորձելու է պարզել այսօր կիսաբաց լուսամուտները, սարսափելի գեղեցիկներն են մեր տաղավարում։ Ես չհաշված։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Մեր հաջորդ հյուրը Իրանից է, ով 16 տարեկանից այս գործում է, դիմավորում ենք Անտոնի Մարտիրոսյանին։ Բարև, հիմա ով քեզ տեսավ միանգամից ասեց՝ «Վայ կինոյի տղան», բայց այդ կինոյի տղան 16 տարեկանից մոդելային բիզնեսով է զբաղվում, որովհետև այն որպես այդպիսին բիզնես է։ Ինչու դու 16 տարեկա տղա, որը հիմնականում, չգիտեմ, սիրում է ֆուտբոլով խաղալ կամ ֆուտբոլով զբաղվել, ինչու որոշեցիր, որ դու պիտի լինես սնդուսափայլ ամսագրերում եւ ինչի պիտի գլամուրային դեմք ունենաս։ Բարի երեկո, ողջունում եմ բոլորին։ Ընդհանրապես ես 16 տարեկանից
ֆուտբոլ չեմ սիրը, ու չեմ խաղացը ֆուտբոլ, բավջե չեմ սիրում։ Ես ենթադրում էի, որ այդ պատասխանն էլ ստանալու եք։ Այո։ Եվ շատ մանկուց այն ժամանակ, որ Naiming TV-ով Fashion TV, ես շատ հետաքրքրվում եմ fashion-ով, մոդելներով։ Այնց այդ փոքր հասակ տարիքից որոշեցին, որ կամաց աշխատեմ մոդել եւ սկսեմ այդ մոդելի ասպարեզը։ Ընդունի, 16 տարեկանը նաև որոշակի առումով այն հատման կետում է գտնվում, երբ տղամարդը գտնում է սեռական հասունացման շրջանում։ Դա ինչ էր նշանակում, քո սեռական հասունացման շրջանում դու ուզում ես շատ ավելի գեղեցիկ կանանցով, իսկ ավելի կոնկրետ աղջիկներով ուղղակիորեն շրջապատված լինեիր, թե դա քեզ համար երկրորդական, գուցե 11-երորդական հարց էր։ Չէ, որտեվ ես հատկապես աշխատում եմ որպես ֆոտոմոդել, ես որպես բոդյումներին այտենց մասնակց եմ մասնակցում։ Ես որպես ֆոտոմոդել եմ։ Ահա դու նախընտրում ես մենակ լինել ֆոտոներում, ոչ շրջապատում։ Չէ, ես ֆոտոներում համ մենակ եմ լինում, որպես որոշ գովազդներում կամ որոշ ժուրնալներում, պատածել լինում եմ ինչ-որ աղջկա հետ համագործակցում եմ։ Քանի տարեկան ես հիմա։ Ես հիմնականում 25 տարեկան եմ։ Հիմնականում 25 տարեկան ես, շատ հետաքրքիր է հնչում։ Իդեպ ինչ կասես այն մտքի մասին, որը քննարկում էի աղջիկների հետ, որ ոչ բոլոր մոդելներն են խելացի, եթե չասեմ, որ զգալի մասը տայով բար կարել էր օգտագործել այդ գետ վերջավորությամբ։ Դե մոդելը պետք է որոշ տվյալներ ունենա անպայման։ Ուղեղի հետ դա կապ կարող է ունենալ, կարող է հարցի։ Քան պիտի կապ ունենա, որ կարողանա ճիշտ պայմանը։ Ուղիղ քայլել, գոնե չշեղվել ուղուց։ Ուղիղ քայլել, չշեղվել եւ ասենք ճիշտ պայմանագիր կնքի, ճիշտ իմանա ոնց հետեւի ինք իրան, խելացիորեն ու օրիգինալ ձևով ներկայանա պոդիում։ Եթե կանանց դեպքում խնանված լինելը որոշակիորեն հասկանալի, ընդունելի, ցանկալի փաստ է, երբեմն կարելի է նույնիսկ ասել որոշ ներկայացուցիչների տեսնելով իգական սեռու։ Սեռի, ապա ի արական սեռը որպես այդպիսին մոդել լինելով շատ ավելի շատ պիտի խնանված լինի, քան մյուսներս, երևի։ Այո։ Փաստորեն, որտեվ իրանց բիզնեսն ու իրանց աշխատանքն է, փաստորեն պիտի մոդելիան հետևի, որտեվ այդ ճանապարհը ինքը գումար վաստակում։ Որքան արժե ձեր տեսքն այսօր սարսափելի գեղեցիկ։ Ընդունված է, որ դուք գեղեցիկ եք։ Ինչքան որ դեմք, ինչքան որ կերպարդ լինի, այդքան քո գինը եւ արժեքն է։ Այդքան եմ ես ասում։ Այսքան զրոների մասին դուք նախընտրում եք այս երեկո չխոսել այնուամենայնիվ։ Այո։ Հա, շատ լավ է։ Թանգացնում են հայի ասած։ Ընդունված է։ Աղջիկներ, իրականում եթե մենք փորձենք հասկանալ ինչ է նշանակում մոդել եւ որպես այդպեսին ինչ է նշանակում բիզնես այդ առումով, հնարավոր է 1-2 ցուցադրություն ծիծաղելի գումարներով, ներողություն գուցե ոմանց համար դա սարսափելի մեծ հոնորարներ են, բայց իրականում երբ որ տեսնում ես դրանք, սարսափելի ծիծաղելի թվեր են։ Իրականում, եթե համեմատենք մեր երկրի միջին աշխատավարձի հետ, դուք երևի թե ինձ հետ չեք համաձայնվի, որ դա շատ ծիծաղելի թվեր են, որովհետև նույնիսկ մոդելավորողները շատ հաճախ բողոքներ են ներկայացնում, որ հայ մոդելը իրեն շատ թանկ է գնահատում, եւ եթե նայենք SNG-ի, այսինքն ԱՊՀ-ի տարածքը, դուք ձեր աշխատանքը միջին եք գնահատում, միջին կարգի աշխատանք։ Մեր աշխատանքը, դուք ինձ սխալ հասկացաք, ես ասացի մեր Հայկայաստանի միջին աշխատավարձի մասին։ Եվ եթե համեմատենք միջին աշխատավարձի հետ, հայ մոդելը շատ բարձր աշխատավարձ է ստանում, սակայն իսկ եթե համեմատենք օրինակ օլիգարխների ունեցվածքի հետ, իսկ մենք կարող ենք համեմատել օլիգարխների ունեցվածքի հետ ձեր աշխատավարձը։ Դա ունակություններից է գալիս, ես չգիտեմ, կարող եք թե չեք կարող։ Իհարկե անհամեմատելի։ Հիմա շփտում է նշանակում է համեմատել օրերից մի օր։ Ոչ, իհարկե։ Ես կարող եմ համեմատել իմ գոհեկաների աշխատավարձի հետ, որոնք աշխատում են արտերկրում։ Մենք չենք խոսում Միլանի մասին, մենք չենք խոսում Նյու Յորքի մասին, որովհետև դա անիմաստ է խոսել, այնտեղ մեկ ելքը շատ ավելի շատ բարձր է գնահատվում, քան նույն Չինաստանում, քան նույն Ռուսաստանում, ռուս եւ ուկրաինացի մանիկենուհիները, ունենալով շատ ավելի բարձր պրոֆեսիոնալիզմ, քանի որ նրանք ավելի հաճախ են դուրս գալիս բեմ, որովհետեւ մենք այդ հնարավորությունը Երևանում, Հայաստանում չունենք։ Ես ուշադրությունս կուզեմ հրավիրել ձեր նախադասություններից որոշակի հատվածի վրա, խոսքը չինուիներին էր վերաբերում։ Ինչի չինուիներն էլ made in China պիտակն են կրում դրա համար, այսինքն արտադրվածը Չինաստանում, այդ իսկ պատճառով էժան են։ Չինուհիները էժան չեն։ Չինաստանում ամեն աշխատուժը շատ էժան, այդ թվում նաև մանիկենուհիներին, քանզի նրանք շատ են եւ նրանք ունեն ընտրություն։ Մեր երկրում չկա ընտրություն։ Շատ լավ, ողջունեմ Ատեքս նորաձևության կենտրոնից Օլային, բարև Օլա։
Եվ այսպես տարիների փորձը եւ ձեռքբերումը, եթե կարելի է որոշակիորեն դա էլ մատնանշել, ձեզ ստիպում է կարծիքներ արտահայտել այն աղջիկների, տղաների, մարդկանց մասին, ովքեր կյանքի որոշակի հատվածում որոշում են, որ դառնալու են ամենասիրունը իրենց բակում, ինչու՞ չէ նաեւ հանրապետության տարածքում, եւ այդպիսով գումար պիտի աշխատեն։ Ովքեր են այսօր ընտրում մոդելային բիզնեսում իրենց ապագան։ Я думаю, что моделью становятся люди, которые хотят быть на сцене, которые хотят показать образ. Да, то есть к этому тянет, точно так же, как становятся актерами. Вот. Много чего интересного я сейчас услышала, и я полностью согласна с Марикой, с ее позицией. Что касается внутреннего мира и внешнего, да, я нахожусь в глубокой уверенности, что если модель на сегодняшний день не имеет глубокий внутренний мир, и она достаточно не эрудирована, да, то она просто не может создать тот образ, благодаря которому будет продан какой-либо продукт. Работа модели заключается в одном – создать образ для продажи какого-либо продукта. И все. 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 Գեղեցիկ, պիտի անընդհատ կրկնվեմ, հա? Почему-то все время считается вообще, да, что если мужчина или женщина красива, то значит они круглые дураки. Это далеко не так. Դե կարող է քառակուսի հիմարներ լինեն, պարտադիր չի կլոր հիմարներ լինեն. Ну, можно, да, можно и квадратными, это не вопрос. В общем-то, форм много, да, но я с этим не согласна. На сегодняшний день мы работаем с моделями, я говорю, мы, да, ну, есть центр Модатекс, есть модели центра Модатекс, но тем не менее, в принципе, все модели зная друг друга, естественно, по Армении, да, естественно, мы знаем всех моделей, и у нас у всех хорошие, добрые отношения, в принципе, мы одна спайка, неважно. Mm-hmm. Они внутри Атекса, они вне Атекса, я не буду сейчас грузить этой темой, но на сегодняшний день конкретно мы работаем с моделями, у которых все хорошо с головой. То есть там есть и эрудированность, и воспитание, и так далее. И это уже давнишняя тенденция. В мире неинтересны модели, которые не имеют внутреннего мира. Այսինքն, ձեր նորաձևության կենտրոնում աշխատանք ստանալու համար առաջին հերթին պիտի IQ ցուցանիշը բարձր լինի. Все должно быть, должно соответствовать. Все mm-hmm. должно соответствовать. Если девочка или молодой человек, они, ну, плохо соображают, скажем так, ну, сложно с ними делать бизнес. Մեր հաջորդ հյուրերին ով ասեց, որ նրանց մոտ ինչ-որ մի բան բարձր է եւ նրանք կարող են այդ առումով մոդել դառնալ, կիմանանք ընդամենը վարքյաններից դիմավորում ենք Ռուզան Ապրեսյանին, Աննա Կապզիստայային եւ Սարգիս Մկրտչյանին։ Բարև ձեզ, Ռուզաննա։ Բարև ձեզ։ Ո՞վ ձեզ ասաց, որ դուք գեղեցիկ եք, այն էլ սարսափելի։ Բացի ընտանիքի անդամներից, վայ սիրունս, պուպուշս, անուշս։ Ընտանիքի անդամները հիմնականում չեն ասում, ասում են, բայց ոչ այդքան հաճախ, ինչքան շրջապատի մարդիկ, ոչ միայն ընկերները։ Ինչ։ Թաղի տղաները նկատի ունես, չէ։ Ոչ։ Ահա։ Ո՞վ էր այն, չգիտեմ, հեղինակավոր կարծիքը արտահայտողը, որ իրականում քեզ ասաց, դե լավ, դե գնամ, ուրեմն մոդել դառնամ, եթե այսքան սիրուն եմ։ Ոչ ոք չի ասել, որ ես գնամ մոդել դառնամ։ Խորթ են տվել իհարկե այդ ասպարեզում փորձել, առհասարակ ոչ մոդելային, միայն ուղղակի հանգամանքներ են այնպես դասավորվել, որ ես այսօր զբաղվում եմ այս գործունեությամբ։ Ձեզ մոտ ինչպես դասավորվեց Աննա հանգամանքները։ Добрый вечер. Вечер добрый. Как-то само по себе вышло то, что я стала моделью. В основном работаю подиумной моделью. И с детства не мечтала как бы стать моделью. Просто само Իսկ собой вышло. Իսկ որն էր ձեր մանկական թաքուն երազանքը ի վերջո? Եթե ոչ մոդել, ապա ինչ? Կամ ով ավելի ճիշտ? Ну, моя профессия промышленный дизайнер. А модель просто как хобби. Աշխատում եք առաջին մասնագիտությամբ? Почти. Այ որն է այդ Համարյան? Давайте я не буду озвучивать. Շատ լավ. Դուք ձեզ համար սարսափելի գեղեցիկը չօգտագործեմ, բայց ձեզ էլ է վերաբերում վերնագիրը, լսում եմ։ Չէ, ես լսում եի, գեղեցիկ ասվածը մի քիչ սխալ է, ավելի շատ
պետքա կերպարային լինի մոդելը, հա, որ իրան կարենան տարբեր կերպարներ ստանան։ Չէ որ գեղեցկությունը գեղեցկության մրցույթ չի, հա, որ գեղեցիկ լինի եւ всё։ Պետքա մեյքափով կամ սանրվածքով կամ հագուստով կարենա փոխվի մոդելը։ Այ իրանք նոր լինում են մոդելներ։ Դե բայց դա կարծես մոդելի աշխատանքից այլևս կախված չէ։ Դա կախված է դիմա հարդարից, վարսա հարդարից եւ մնացած բոլոր հարդարներից։ Որովհետեւ եթե մարդ չի կարող փոփոխվել, իրան անհնար է իչքան է գրիման են, հա, իրան չեն կարող կերպար ստանա։ Նույնիսկ պլաստիկ վիրաբույժներին չեք հավատում։ Չխի, չէ, հավատում եք։ Այդ մասնագիտության առումով չեն թերանում փաստորեն։ Ձեզանից ամեն մեկը որոշակի փորձ ունի։ Ձեզանից ամեն մեկը որոշակի փորձ ունի ոչ միայն մասնագիտական, այլև մասնագիտության կողք գտնվող որոշակի հանգամանքների։ Դրան կոչվում են հարակից ոլորտներ։ Հարակից ոլորտներն են դրան գեղեցիկ աղջիկներին գեղեցիկ առաջարկները ոչ միշտ գրեհիկ անելը, գեղեցիկ տղամարդկանց ծեր կանանց կողմից կրկին գեղեցիկ առաջարկերն անելը։ Արդյոք դուք այնքան համարձակ կգտնվեք այսօր, որ կխոսեք դրա մասին։ Դուք սխալվում եք, որ մեր ասպարեզում այդ առաջարկները ավելի շատ են, քան ցանկացած օֆիսային աշխատողի, որը թեթևակի տեսք ունի։ Ցանկացած գեղեցիկ աղջիկ, ինձ թվում է, իր կյանքում գոնե մեկ անգամ ստացել է նման գայթակղիչ առաջարկ, այո։ Գայթակղիչ երևի թե շատերի համար, բայց ոչ մեզ համար, որովհետև գայթակղիչ չէ, երբ որ քեզ փորձում են ստորացնել։ Դուք դա ստորացնել եք որպես։ Դա իհարկե դա ստորացնել է մարդուն։ Դա թերագնահատել է մարդու մտավոր ունակությունները ի դեպ։ Եթե կինը տեսք ունի, ցանկացած կին, թե տղամարդը նույնպես, նա տեսք ունի, նա իր կյանքում կարողանում է նաև աշխատել։ Աշխատանքը բոլորի համար է։ Մանիկենուհու աշխատանքը նույնպես ծանր աշխատանք է։ Եվ ի դեպ նշեմ, որ բոլոր մանիկենուհիները, որոնք այստեղ են գտնվում եւ երևի թե ամբողջ աշխարհում չհաշված իհարկե թոփերին, ունեն նաեւ կողմնակի եկամուտ, այսինքն աշխատանք։ Առավոտվա 10-ից երեկոյան 7-ը։ Որպես բոլորը այդպես աշխատում են, բոլորը այդպես են վաստակում իրենց հիմնական գումարը եւ կարիք չեն զգում առաջարկների։ Թոփեր նկատի ունես աշխարհահռչակներին, ոչ հայաստանյան մասշտաբով։ Լավ, դες ես խոսում եմ ստերեոտիպային մտածելակերպի մասին, որը դու ասում ես, փաստում ես, միևնույն ժամանակ մեզանից յուրաքանչյուր կարծում է, որ դա այդպեսին է, այսինքն յուրաքանչյուր գեղեցիկ որոշակի տեսք ունեցող հաշվապահ էլ կարող է ստանալ նման տեսակ առաջարկ։ Բայց ինչու որևէ հաշվապահի մենք չենք տեսնում էսկորտ ծառայություններում, ինչու մենք հաշվապահներին եւ չգիտեմ երակցող կանանց չենք տեսնում էսկորտ ծառայություններում, այլ տեսնում ենք միայն մոդելային ասպարեզի ներկայացուցիչներին։ Դուք ճիշտ նշեցիք, մոդելային ասպարեզի ներկայացուցիչներին, բայց ոչ մանիկենուհիներին։ Դա առանձին գիծ է, առանձին ոլորտ է, այսպես նշենք, որը որ չի վերաբերվում հիմնականում մոդելինգին։ Աղջիկները, որոնք ուզում են հետագայում զբաղվել էսկորտով, նրանք պարզապես փորձում են մուտք գործել մոդելային աշխարհ, բայց մոդելային աշխարհը չի սիրում նման աղջիկներին ի դեպ։ Ինչու՞։ Որովհետև էսկորտը դա մոդելային աշխատանք չէ, դա հարակից ոլորտ է, ինչպես դուք նշեցիք։ Գրկին հարակից ոլորտ։ Որը որ մոդելինգ չէ, որը որ կերպարային կերպար կրողների հետ ոչ մի կապ չունի։ Տղաներ, եթե աղջիկները կարծում են հենց այսպես, ապա դուք ինչ եք կարծում, եւ եթե կարելի է դուք էլ համարցակ եղեք առաջարկների վերաբերյալ։ Չէ, կոնկրետ առաջարկների մասին Հայաստանում ենք ապրում, աբսուրդ է խոսել ուղղակի։ Աղջիկներին կողմից է ես ասեմ, ես 7 տարի աշխատում եմ, այդպես ինչ որ բան չեմ լսել, որ այդպես ինչ որ դրվագ լինի, հա։ Դա երևի թե համաշխարհային պոդիումների մասին է խոսքը։ Չի անհանգստացնում ցես, որ ձեզ առաջարկներ չեն անում այդ առումով։ Պետք է անհանգստացնի։ Կարծում եմ, այո։ Իսկ ինչու՞։ Ցանկացած տղամարդ ուզում է ցանկալի լինել, ինչպես եւ ցանկացած կին։ Էնպես չի, որ առաջարկից է կախված դու ցանկալի ես թե չէ։ Ապա որն է ձեր չափման միավորը։ Չափման միավորը ծափարությունները, հա, պոդիում բեմ դուրս գալու ժամանակ։ Արդեն էտի ամեն ինչ ասում եմ։ Որքանով եք դուք ցանկալի մեր հանդիսատեսի համար։ Շնորհակալություն եմ։ Տարեցկին առաջին շարքում առաջինը սկսեցի, դեպ ընդամենը լրացնեմ իմ ինֆորմացիան, Անթոնի։ Դե որոշ չափերով իմ համար քանի անգամ պատահեր, հա, ասենց։ Աննա ջան, зерքը բռնի ավելի համարցակ կլինի տղան։ Պատահեր, բայց դե ի՞նչ տեսակ են առաջարկները հնչում, Անթոնի։ Դե
միշտ խաղեր է լինում, էլի, ուղղակի առաջարկներ չի լինում, տենց, բայց դե կապ ունի, ասենք ես ինքս մեմ արդեն։ Ինչ տարիքի կանայք են խաղեր տալիս քո հետ։ Անդեղից որ ես հիմնականում սերիալում նկարվում եմ 42 տարեկան կնոջ հետ, ու իմ տարիքը շատ փոքր է, ասենց։ Այդ տարիքային սանդղակը քոնն է։ Այդ տարիքային Հայաստանում։ Երախային լսարանը։ Այդ տարիքը։ Հասկանալի է։ Ներերություն հարգելի հերոստատիտո, խոսքը վերաբերում է ոչ բոլոր 42 տարեկան կանանց։ Ուհ։ Շարունակի միտքը տենթնի։ Դե, բայց ես ինքս այդ մարդն եմ, որ ամեն մարդը չեմ շփվում, մի քիչ ինչքան էլ աջակներ լինեն, բայց ասենք, եթե ինչ որ ամեն մարդ դեմոնիկ յանքի կես, եթե ինչ որ մարդ իր յանքի կեսին գտնի, արդեն պրոբլեմ չունի, կարող է իր այդ նորմալ շփվի, բայց ես մի օքի մարդ եմ, ու չեմ կարող ամեն մարդու հետ շփվեմ, ասենք ամենին էլ լինեմ։ Տեսնես արդյոք կկիսեին ձեր էթելի փողոցի բնակիչները ձեր կարծիքը, թե ոչ, ես անպայման կիմանամ այսօր երեկոյան տուն գնալուց։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք մի քանի րոպեից ծանոթանալու համար հերթական սարսափելի գեղեցիկների հետ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, ATV-ն այսօր իրականում ցույց է տալիս սարսափելի գեղեցիկներին ու նրանց տակի ինֆորմացիան։ Ինչու է ամեն երկրորդն այսօր երազում մոդել դառնալու մասին։ Ինչու են երիտասարդները խուսափում մասնագիտություն ստանալուց ու կարծում, որ վատագույն դեպքում կարող են մոդել դառնալ։ Ինչպես նաև մոդելային ոլորտի հայկական ամենահաջողակ փորձն ու լեգենդները, սարսափելի գեղեցիկները, թեմայի բոլոր մանրամասները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեզ հետ է նաև այսօր Ագան, մեյքափ արտիստ, Ագա, ուրախ եմ քեզ էլ ողջունելու։ Իրականում ինչպես հասկանալ, որ մոդելը մոդել է, եւ եթե նույնիսկ դու կարծում ես, որ կյանքդ պետք է կապել այդ անձնավորության հետ, առավոտը լեղաճակ չլինել արտանալուց։ Խոսքը ձեր աշխատանքի բացակայությանն է վերաբերում, առավոտը, առավոտյան։ Ինձ թվում է խելացի աղջիկների մոտ տենց բան չի լինում, եթե նույնիսկ ինքդ եթե բնությունից պարգևված չի շատ գեղեցիկ լինելով, կարող են նենց մշակվի, որ առավոտյան էլ սարսափելի չլինի։ Այսինքն դա մշակումը այն ժամանակ պիտի տեղի ունենա, երբ տղամարդ դեռևս երազներ է տեսնում։ Չէ, ես չեմ ասում շպարի մասին, պետք չի ամեն առավոտյան շպարվել, պետք չի ատել այդքան քո դեմքը, որ ամեն առավոտից փակել այն։ Գոյություն են ուրիշ միջոցներ, որ շպարի հետ կապ չունի, եթե այնտեղ քիթն է մեծ, կարող է պլաստիկա անել, լիքը մեթոդներ կա, որ շպարի հետ կապ չունի։ Այսինքն ամեն մեծությունը, որը խանգարում է փոքրացնել, յուրաքանչյուր փոքրություն անպայման մեծացնել։ Չէ, ընդհանրապես դեմքը ինքը բալանսի վրա է։ Բալանսիրով կա, լավ մասնագիտություն գիտեմ։ Այո, ինքը ընդհանրապես դեմքը ընդհանրապես բալանսի վրա, եթե ամեն ինչը կոնտրաստի մեջ է։ Եթե ես մի բանը մեծա փոքրացնում ենք, այն մեծացնում ենք։ Տեսակ եկակ իմ մտքին։ Չէ, կատակամ։ Այնուամենայնիվ, եթե խոսենք մասնագիտական ворակներից, այն ամենից ինչ կատարվում է մոդելային եւ հարակից մասնագիտական շրջանակներում, ձեր փորձը բազմաթիվ մասնագետների ու։ Ես ասեմ, որ Մարիկան ճիշտ ասեց, կապ չունի նա մոդել է թե ինչ, եթե աղջկա մտքին ինչ որ մեկ այլ ինչ որ կյանքի ուղի կա, եթե ինքը իրան մի փոքր էլ գեղեցիկի համարում, մի փոքր էլ հետևում է, ուրեմն կապ չունի ինքը մոդել է, թե քարտուղարուի, թե չգիտեմ, վաճառողի, բացարձակ կապ չունի պրոֆեսիան։ Կան մոդելներ, որ իրանք շատ էրուդիրվն են, իրանք շատ տեսքով են, բայց իրենք ունեն իրանք ճիշտ ուղին ճանապարհը, կյանքի ունեն իրանք աշխատավարձը ու պետք չինչոր մեկը իրանք հովանավորել իրանք ապրելու համար, այսինքն իրենք իրանք բարոյականությունը պահում են տեղում։ Դա մասնագիտությունը, ես 16 տարեկանից մոդելների հետ եմ աշխատում ու ճանաչում եմ լիքը մոդելներ, որ շատ բարոյական են, ունեն շատ ամուր ընտանիք, ունեն ամուսին եւ երեխաներ, ու դա պարզապես իրենց աշխատանքն է։ Շնորհակալություն։ Մեզ հետ է նաեւ Պրեստիժ ամսագրի նախագահ Արթուրը Զաքարյան։ Համոզված եմ, որ ինչպես եւ ես, դու էլ նկատած կլինես, որ քաղաքում մոդելները մի տեսակ շատ կոնկրետ հաստատագրված քայլվածք ունեն։
նրանք մտնում են, բայց տպավորությունը որ նրանց մցնում են, ասենց բերում են, այսինքն դե եթե նույնիսկ չի հնչում, հա, ծափահարություններ եւ դիմավոր է կարտահայտությունը, ոնց որ մտքի մեջ մոդելն իրեն ասի, ոչ բոլորին է վերաբերվում, ծափահարեք, այման նայ ոնց է հիշում ամեն ինչ, հա, հիշում եւ ուրախանում է, դիմավոր եք, ես եկա, արդյոք դու ել ես իմ նման տեսել դա։ Կարծում եմ առաջինը, որ ոչ միայն մոդելները, հայ կանանց եւ աղջիկների մոտ վերջերս դիտվում է այդ տենդենսը, բայց դա մարդուն ընդամենը տալիս է ինչ որ ինքնահաստատման էլեմենտ, դրա մեջ որովիցե վատបាន ես չեմ տեսնում, եթե ճախրելով են մտնում ինչ որ միտեղ կամ ինչ որ ծափողջումներ ներքո։ Եթե իհարկե ճանապարհին ինչ որ մեկին վնաս չեն տալիս, ես էլ որևէ խնդիր չեմ տեսնում։ Հնարավոր է մեկ-մեկ առաստաղը կարող է խանգարել նույնիսկ, դա ոլորտը նշանակություն չունի։ Ինչ վերաբերվում է մոդելային արտաքինին, եկեք հասկանանք, որ դա աստվածատուր մի երևույթ է իրականում։ Դա ծաղրանքի երևույթ չէ եւ պետք չէ ծաղրել ու պետք չէ ասել, որ դա սարսափելի երևույթ է։ Դա աստու կողմից շնորված ֆիզիկական տեսք է, որ շատ քչերին է տրված։ Կան բազմաթիվ նմանատիպ հարցումներ, ըստ որի 120-130 մարդուց մեկը կարող է ունենալ ընդհանրապես իդեալական ֆիզիկական տվյալներ։ Ի տարբերություն մտավորի։ Եկեք ողջունենք այն մարդկանց, ովքեր իրականում ունեն այդ տվյալները։ Իսկ ինչ վերաբերվում է գեղեցկությանը, գեղեցկությունը, որ ասում են ամեն ինչում է գեղեցիկ, գտնում եմ, որ ֆիզիկական տվյալները մարդու կապ չունի, նա մոդել է աշխատում, թե աշխատում է այլ բնագավառում, յուրաքանչյուր մարդուն տալիս է ինչ-որ տրամպլին, յուրաքանչյուր մարդ ունենալով ֆիզիկական տվյալներ եւ գոնե մի քիչ մտավոր ունակություններ կարող է շատ հեշտ իր կյանքը դասավորել, իսկ մոդելային ասպարեզում շատ հաճախ դա աշխարհի եւ նրանց մասնագիտական բնույթն է, որ իրանք ընդհանրապես դիմակ են հանդիսանում որոշակի ինչ-որ տենդենսներ ներկայացնելու համար, շատ հաճախ ես նույնիսկ տեսնում եմ աղջիկների, որոնց ինքնությունը քողարկվում է այդ ամեն ինչի տակ, որը էլի չեմ գտնում, որ դա ճիշտ է։ Ես ինքս աշխատելով մոդելների հետ փորձում եմ յուրաքանչյուր մարդուն տալ այն կերպարը, այն տեսքը եւ այն համապատասխան ինչ-որ ատրիբուտները, որոնք հարիրեն հենց տվյալ անձնավորության, այսինքն ես չեմ անցնում նրա անձնական տվյալների վրա եւ չեմ օգտագործում միայն ֆիզիկականը ու դրանով բավարարվում։ Լավ, սարսափելի գեղեցիկներ արտահայտությունը օգտագործելով մենք փաստում ենք միանշանակ գեղեցկություն, որը անձը որոշում է, որ պիտի դառնա իրեն ապրուստի կամ ֆինանսական եկամուտի միջոց, բայց ոչ բոլորն են դա որոշում, այսինքն հնարավոր չէ միանշանակ ասել, ինչպես եւ մնացած երևույթների դեպքում, որ բոլոր գեղեցիկները պարտավոր են դառնալու մոդել, եւ ոչ բոլոր գեղեցիկներն են որոշում կայացնում մոդել դառնալու։ Ինչ կասեք, ապա այն գեղեցիկների մասին, որոնք այնուամենայնիվ չեն որոշել շարունակել կամ չեն որոշել նույնիսկ սկսել մոդելային կարիերա։ Նախ ըստ Աճարյանի սարսափելին դա բավականին բացական երևույթ է, եւ գեղեցկությունը սարսափելի չի լինում, կարող է լինել գերագրադրական ինչ որ հաստիճանների, բայց սարսափելի ես համաձայն չեմ, որ լինի։ Իսկ ինչ վերաբերվում է գեղեցկությունը որպես գործիք օգտագործելուն, այդ գործիքը յուրաքանչյուր մարդ շատ տգեղներն էլ են կարողանում տարբեր գործիքներ օգտագործել, շատ գեղեցիկներն էլ են կարողանում, բայց գեղեցկության գործիքներն են տարբեր, միակ, հա, միակ այդ առավելությունը, հա, մյուսների նկատմամբ էնա, որ ցավոք սրտի այդ գեղեցկությունը ոչ ամեն մեկին է տրված։ Բայց ինչ վերաբերվում է կանանց որպես մոդելների կամ կանանց գեղեցկությանը, հա, վերաբերյալ, ես գտնում եմ, որ շատ մոդելներ էլ կան աշխարհում, որ չունեն համապատասխան գեղեցկություն, այսինքն դիմային տվյալներ չունեն, չունեն համապատասխան ինչ որ, ունեն բոյ, ունեն կազմված եւ դրանով իրանք համարվում են արդեն կայացած մոդելներ, այդ մարիկայի ասած տոպայինները նույնիսկ, որովհետեւ շղարշ են իրանք, այն ինչ որ կարելի է իրանք վրա հագցնել ընդամենը։ Դիմա այդ գործիքները թե ով ոնց է օգտագործում, այդ կարծում եմ, որ այսօրվա քննարկումն է, դա մարդկության, դա ավելի կարևոր է։ Մարդկության հետ եկել ու կգնա միշտ ինձ։ Շնորհակալ եմ։ Իդեպ թոփերի մասին զրույցը շարունակեմ Արմենի հետ Գալյան, ողջույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եթե կարելի է անցնենք միջազգային բեմահարթակներով մոդելային հիշելու համար, թե ովքեր են հայ թոփերը, լավագույնները որպես մոդել։
Կան արդյոք այդպիսիք։ Ինչքան ես տեղյակ եմ հայաստանցի հայրից, այս պահետրությամբ չկա ոչ մեկը, որ աշխատում է իրոք առաջատար բրենդերի հետ, որովհետև մոդելի համար հաջողությունը դա նախ եւ առաջ կոնտրակտներ են, դա նախ եւ առաջ առաջատար բրենդերի ցուցադրություններ եւ գողազդային արշավներ։ Կա մի հայ տղա, որը Մոսկվայից է, որը այսօրվա դրությամբ ամենավերևներում է, նրա ունը Արամ Գևորքյանը, նա ունի մի շարք առաջատար բրենդերի գովազդային արշավներ, ունի լավ ցուցադրություններ, ունի իսկապես լավ պորտֆոլիո եւ կան մի քանի աղջիկներ, որ դուք հիմա տեսնում եք Արամին ձեր էկրաններին, եւ կան մի շարք աղջիկներ, օրինակ Շարոն Քևջանը, որոնք ավելի միսանդակ ավելի ցածր են գտնվում, բայց ինչքան ես տեղյակ եմ Հայաստանից դուրս եկած հայեր այս պայդրությամբ չկան։ Կա ունես դրան բացատրություն կամ հիմնավորում, ինչու չկան այդ ցուցակներում հայերի անուններ, հայերի, որոնք Հայաստանից են։ Գիտեք ինչ, դա տեխնոլոգիաներ են, որոնց միջոցով պետք է մոդելը վաճառվի, այսպես ասած, միջազգային շուկա, կարծում Հայաստանը դեռ այդքան ներգրավված չի եւ հնարավոր է նաեւ Հայաստանում չկան կամ գտնված չեն այն դեմքերը, որոնք ունենան պահանջարկ շուկայում։ Կարծում եմ այդ հարցին նաեւ կարող է պատասխանել Օլգան։ Ես կլսեմ անպայման Օլգային, եւ երկու դեպքում, երբ մենք ունենք ինֆորմացիա կամ նման ինֆորմացիա էր տարածվում Լուսինե Թովմասյանի պայմանագրերի եւ Գոհար Հարությունյանի պայմանագրերի վերաբերյալ։ Փարիզ, Միացյալ Նահանգներ, աշխարհագրական ներկայացնեմ դրանք նաեւ։ Ես ի նկատի ունեի պայմանագրեր, որոնք օրինակ Արամ ունի Բարբրի կամ մի շարք այդ կարգի ընկերությունների հետ պայմանագրեր։ Ես ինքս իմ ճարտարապետ օրինակները ինչ նկատի ունես, ինչ են։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ այդպիսի պայմանագրերի գոյության մասին։ Ահա, Օլա, ինչ կավելացնես։ Что касается Гуар и Лусины, безусловно, они работали. Марика работала за рубежом, Анна Кочар работала, да, то есть, но это нестабильная работа, да, то есть сам бизнес за рубежом, он, в общем-то, достаточно сложное явление, там есть критерии до 21 года, хотя можно пробить, безусловно, людей. Mm-hmm. К чему я это веду? То есть обычно девушка или молодой человек едет на месяц, на два или на три контракта. Mm-hmm. Если он там задействован или она задействована, то им могут предложить контракт в зарубежное агентство, мы уже будем являться материнским. Խոսքը նրա մասն է, որ եթե մեր աղջիկները ներկայանալիք են, աղջիկները նաև տղան, որպես այդպեսին, հա, Արամի ու մասին խոսվեց. Ինչու է, որ եթե ներկայանալիք են, գնում են որոշակի պայմանագրի համաձայն եւ չեն մնում, չեն զարգանում եւ ավելի առաջ չեն շարժվում այդ կարիերա կոչվող աստիճանում։ Это зависит от рынка, то есть это, в общем-то, такой бизнес, как рулетка, да, русская, выстрелит, выстрелит. Как бы там ни работали букеры, скауты и так далее, тем не менее, это достаточно сложное явление. Что касается Армении, к моему великому сожалению, да, то есть Армения не очень интересна для зарубежа с точки зрения моделей. Не потому, что здесь неинтересные модели и так далее, нет. Просто-напросто точно так же, как и в одежде, да, вот тренд существует, да, вот это трендовая одежда, это трендовое направление. То же самое в моделинге существуют трендовые лица. Да, и в один прекрасный день будет ситуация, когда, допустим, именно будет определенный тренд, и вот именно тот типаж, который свойственен Армении, он будет, в общем-то, взят. В Армении очень мало людей, но есть один плюс, да, то есть у нас два месяца тому назад приезжал скаут из Шанхая, и для Армении это большая, неплохая такая ситуация. 5 человек были выбраны для того, чтобы, в общем-то, на контракт, но это, в общем-то, Азия, да, больше. Это уже очень серьезный шаг на самом деле для Армении, потому что, в принципе, Армения не была интересной. Был бы сделан большой кастинг, вот это, значит, скаут она выбрала, да, то есть это может иметь свое продолжение. Сейчас мы готовим людей. Но почему не остались все остальные? Люсина и Гуар по своим каким-то причинам, в принципе, у них очень интересные лица, да, Марика, да, в общем-то, я знаю, и что по անձանց եւս հրավերի ուղարկվել էր այս երեկո ներկա գտնվելու, ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ համենայն դեպս ինչ է պատահել, նրանք այսօր այստեղ չեն։ Ինչ է ֆիքսում ձեր տեսախցիկը, այն աղջիկները, որոնք եւ տղաները, որոնք պատրաստ են լուսանկարվելու եւ իրականում ասում են մոդելը պիտի որոշակի բարթույթներից ձերբազատված լինի։ Ես սա չեմ ուզում, ես սա չեմ կարող եւ չեմ ընդունում։ Արդյոք դա ընդունելի տարբերակ է լուրջ պրոֆեսիոնալ մոդելների դեպքում։ Քանի որ ես աշխատում եմ թե պրոֆեսիոնալ մոդելների հետ, թե ընդհանրապես որ
մոդելային ոլորտի հետ կապ չունեն։ Նշեմ, որ ես հիմնական աղջիկներ եմ նկարում, տղաները շատ հազվադեպ խոսամ։ Տղաների հետ ծեր չունեք։ Տղա չեմ նկարում, հազվադեպ։ Ուրեմն պրոֆեսիոնալությունը ինչով է տարբերվում, հա, երկու հիմնական բան է։ Առաջին դա այն արտիստիկ էությունը, որ ունի, հա, մարդը, որ կարելի է ֆոտոգենիկության հովանիշ բար օգտագործել, արտիստիկ էությունը, եւ երկրորդը կոմպլեքսները։ Շատ հասարակ մի օրինակով պրոֆեսիոնալ մոդելին, եթե դու ասես բարձացի այս ծառը, այս կադրի համար, ինքը պատրաստ կամ փոշի է, պարկի է, այսինքն ինքը կադրի համար լավ լուսանկարի համար պատրաստ է շատ մեծ ջանքեր գործադրել պրոֆեսիոնալ մոդել։ Ամենան դեպս ես որ աշխատել եմ, տեսել եմ, հստակ է տարբերությունը պրոֆեսիոնալ մոդել, որ ինքը գնահատում է լավ ֆոտոն ու պատրաստ է բավական ջանք գործադրել։ Այսինքն երբ պրոֆեսիոնալ է մոդելը, երբ աշխատանքի ժամանակ դու նրա բնավորության գծերը չես տեսնում։ Բնավորության գծերը չես տեսնում, ստեղ խոս գնաց մոդելի ինտելեկտի մասին, ես կուզենայի դրա մասին մի երկու բան ասել։ Օրինակ ցավոք սրտի մեծամասնամբ իրոք այդ խնդիրը կա մոդելների, պրոֆեսիոնալ մոդելների ինտելեկտի հետ կապված, շատերը իրոք շատ գլացի հետաքրքիր աղջիկներ են, ուղղակի ես ինձ ավելի հետաքրքիր է շատ անգամ աշխատել, ասենք, ոչ մոդել մասնակցության, բայց իրանք բավական, ասենք լրագրող, հաշվապահ, չգիտեմ, նկարչուհի, շատ հետաքրքիր իրանք արտակին ունեն ու շփման առումով, թե գուզես լուսանկար ֆոտոսեսիայի պաուզայի անկու, որ ուղղակի պետք է զրուցես, հա, հետաքրքիր մարդ է, իրանք հետ ավելի հետաքրքիր է աշխատել։ Պրոֆեսիոնալ մոդելները 50-50 կարելի ասել, կան շատ հետաքրքիր մարդիկ, կան ընդհանրապես դու չկա թեմա խոսալու, միան աշխատանք։ Շնորհակալ եմ, մեզ հետ է նաև դիզայներ Գևոր Քշադոյան, ուրախ եմ քեզ էլ ողջունելու մեզ մոտ։ Ինչ տեսակ մոդելներ են, դրանք տարբեր էին թե բնավորության, թե արտաքնի և թե մնացած առումներով, յուրաքանչյուրին հանդիպած մարդկանցից այսօր, ովքեր են քեզ հանդիպել և ինչ տեսակ են աշխատանքները, որոնք դու կարողանում ես սարսափելի գեղեցիկների հետ ծավալել։ Այդ որ մոդելը ինչքանով պետք է իր ուղեղը իր գեղեցկության հետ կապված լինի, ես այո, գրնալալ, եթե դեսնեք գեղեցկությունը, մեկը չի կարող չի նայի, անպայման կասես շատ գեղեցիկ է, բայց ինձ թվում է իբր այսքան տարի, օրինակ, աշխատել եմ, շփվել եմ մոդելների հետ, այդ մեկը կարևոր է։ Ընկերոջս ասում է, շատ երկրորդ եմ, որ աշխատանքի ժամանակ, օրինակ, համար ես բարձ օրինակ ուտամ գրնալալ բեքսթեյջում, մոդելներ լինի, որ չեն իմանում իրանք ինչ են անում, իրանց կարևորը ամենասիրուն հագուստ ընտրեն դիզայների կոլեկշնը, և իրենք այդ դրանով դուրս կան, և ինչ կան կարող է դիզայները իրեն ավելի հագուստ տա, այսինքն երկու-երեք անգամ դուրս կա, իր այդ է, այդ մասն է իր կարևորը, և վերջնական ով դիզայներին հետ դուրս պիտի գա։ Բայց մոդելներ արգամ, որ ընկերոջ ասածին նման, որ պրոֆեսիոնալ է, այսինքն գիտի ինքը աշխատանքը, աշխատում ես, հետաքրքիրա, քեզի ինքը կդառնա, և օրինակ համար ինքը եթե երկրորդ հագուստը փոխի, չի հանի միանգամից իր վրայից հագուստ եւ գշբրդի ասպես։ Դրանք մասնագիտական որակներ են, իսկ ինչ կասեք։ Ես պատետ գաբում եմ ցերս ազի հետ, որ դմբոգը լինի, թե դմբո չլինի, այսինքն ուղեղը խելացի։ Շատ լավ բառ հիշեցիք, իդեպ դմբո։ Դուք դասիք, ես շարունակում եմ, այսինքն կամ դեբիլ, չէ՞։ Այո, միտքս դա էր։ Նո դեբիլին չհասավ իհարկե միտքը, բայց դեռ ոչ էլ։ Չեք տարբերում։ Չէ, այսինքն դեբիլը չգիտեմ ես, կարծում եմ նույն դմբոն է դեբիլը։ Չէ, թե լայս տարբերակը դմբոն է, իդեալական տարբերակը դեբիլը։ Մենք շարունակենք մի քանի վարկյանից հասկանալու համար իրականում յուրաքանչյուր գեղեցիկ պիտի դա դարձնի մասնագիտություն, թե չէ։ Սարսափելի գեղեցիկներն են քննվում կիսաբաց լուսամուտներից ներս, հեռու չգնաք, վերադառնում ենք քիչ անց։ Ուզում ես առաջինն իմանալ ով, երբ, որտեղ, ինչ է ասել ու ինչ արել։ Մի վարկյան, ով է սպանել այդ երեխուն։ Ուզում ես տեսնել ով է ճիշտ, իսկ ով սուտ։ Կարիճը, որ կարիճը, նա իրա երեխեքին ոչ ոք չէ, դու կարիճ էլ չես։ Սաքե կարիճի դեզարա։ Ուզում ես հասկանալ, որքան խորն է մարդկային հոգին։ Տապօգնություն միած շատ արագ։ Ուզում ես հայ ճանաչվածներին տեսնել ոչ սովորական իրավիճակներում։ Դուրս կանեմ Կապչունի, չի կարելի երեխուն կպնել։ Ուզում ես լսելի դարձնել խոսքդ։ Աղբի, դու տղա չես կարա կոչվես։ Ուզում ես տեսնել ինչպես է ստեղծվում հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։ Ջահել աղջիկ ես։ Քիչ ես աշխատում մանկական։ Աշխատում եմ։ Աղբ քեզ, դու ես աշխատում եմ։ Չգիտես ինչպես։ Համեցիր կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակ, դարձիր մեր հանդիսատեսը ու տես ամեն ինչ քո աչքերով։ Զանգահարիր ու գրանցվիր 093 կամ 096 49 33 17 կամ 060 50 33 17 դու նա ես, ով կփորձի փոխել ճակատագրի ընթացքը։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում
գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։Եվ բարեկամներ, ամփոփելով այսօրվա մեր զրույցը, այնուամենայնիվ հասկանանք ձեր խորհուրդները, որքան էլ դրանք տեղին լինեն կամ անտեղին, համենայն դեպս դեզանից ամեն մեկն ունի փորձ, դա կարևորն է։ Այն գեղեցիկներին, որոնք երկընտրանքի առաջ են, դառնալ, շարունակել գեղեցկությամբ վաստակել, թե այնուամենայնիվ դառնալ հաշվապահ, երակցող, խանութի վաճառողուհի մնալ եւ այլն եւ այլն։ Ինչպես հասկանալ, որ սարսափելի գեղեցկությունը կարող է լինել ոչ միայն բոլորին հասանելի, այլ միայն մի խումբ մարդկանց։ Ինչ վերաբերվում է օգտագործել, թե չօգտագործել, դառնալ, թե չդառնալ, եթե դուք համարում եք, որ դուք կարող եք, իհարկե դառնալ, որովհետեւ առաջինը դա ներքին ցանկությունն է, բայց ճիշտ դատող մարդը առաջին հերթին կնայի իրեն հայելու մեջ։ Եթե կտեսնի իրոք արժանի տվյալներ կամ մի բան, ինչ նա կուզենար ցույց տալ, մի բան, ինչ հետաքրքիր կլինի, չնայել միայն իր տեսանկյունից, այլ նայել հանրության տեսանկյունից, եթե հանրությունը գտնում է, որ դու հետաքրքիր ես, ապա իհարկե, թե չէ այլապես մենք կզրկվենք մեր շարունակություններից, ապագա մոդելներից, իհարկե։ Հարգելի բարեկամներ, ես ընդհանրապես խնդրում եմ շատ լուրջ վերաբերել Մարիկայի մտքերին եւ շատ խորը հասկանալ դրանք, միջով գործ անելը, հա, որովհետեւ եթե դուք մի բան հավանում եք եւ կարեւոր ուշադրություն չեք դարձրում հասարակության վերաբերմունքին, ապա մի վազեք Մարիկայի մոտ, որպեսզի նա ձեզ օգնի, հիմա լսում ենք։ Գիտեք, ես մի բան ասեմ, ինձ թվում է որոշակի բովանդակություն, որոշակի մշակութային զարգացում ունեցող ընտանիքում մեծացող դեռահասը իր ծնողների կողմից այնպիսի ուղղորդում կստանա, որ մոդելային մասնագիտությունը չընտրի որպես առաջնային մասնագիտություն։ Այսինքն, եթե դու զբաղվում ես այդ գործով, ուրեմն դա պիտի ընդունես ընդամենը որպես մի զբաղմունք, որպես հոբի, հատկապես Հայաստանում, եթե դու մեծանում ես։ Քանի որ դու պիտի ունենաս մասնագիտություն եւ այդ մասնագիտությամբ վաղը մյուս օրը աշխատես ու դառնաս քո բոլոր տում ինչ որ մի տեղ զբաղեցնես։ Ռուզաննա, ես գտնում եմ, եթե պրոֆեսիոնալ մարդիկ խորհուրդ են տալիս տվյալ անձնավորությանը, որ նա ունի համապատասխան տվյալներ եւ կարող է ներկայանալ որպես մոդել, ապա պետք է փորձել, ինչպես նաեւ ներքին մարդու ցանկությունը։ Աննա, ну мне кажется, главное быть самим собой и заниматься тем, вот что нравится, что хочется, да? И если хочется быть моделью, или раз выйти на подиум, почувствовать, что это такое, внимание окружающих, если в дальнейшем не будет никаких препятствий, то заниматься этим делом. Но, конечно же, думать о своей основном заработке, да, потому что модельный бизнес, он не вечен, и с годами как бы теряется вид. И... Եվ դուք մաշվում եք, թորոմում եք, ուզում եք իր ավելացնել Սարգիս։ Ուղղակի մասնագիտությունը ընտրելուց նախ պետք է հաշվի առնեն այն, որ ինքը վստակի մասնագիտություն է, ինքն իր բարդություններն ունի։ Հա, այդ հիասթափությունը, այդ ընթացքում միջև դառնալը մոդել, այնքան շատ է, որ մարդիկ ուղղակի չեն դիմանում եւ չեն դառնում, հա։ Մի քանի ամիս հաճույքի համար զբաղվում են եւ всё։ Պետք է այդ ամեն ինչը հասկանալով, կշիարքի վրա դնելով, հա, նոր հասկանան իրանք, պետք է դառնան կարան, թե չեն կարա։ Իհարկե պետք է դառնան մոդել։ Անտոնի, ես ուզում եմ Մարիկայի խոսքը հաստատել, որ մարդ առաջ պիտի մտնի այն հայլու մեջ, տեսնի արդյոք այդ համապատասխան տվյալները ունի թե չէ։ Եթե ինքը օրիգինալ կերպար է եւ կարող է աշխատի մոդելի ասպարեզում, ինքը, ես երկու խորհուրդ կտամ։ Առաջինն է, որ էժանով չնկարվի։ Երկրորդ, իր դեմքը չվարի։ Շնորհակալ եմ բոլորին, եւ եթե պատմության գիրքն ընկնենք ու հասկանանք, հիշելով թե որքան պատերազմներ են եղել գեղեցկուհիների համար եւ ինչեր են տեսել գեղեցիկները իրենց գեղեցկության պատճառով, ամեն ինչ արդեն նժարին կդրվի։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Հիշեք, որ սարսափելի է գեղեցկության ուժը։ Առողջ ու երջանիկ եղեք, մենք դեռ կհանդիպենք։ Չմոռանաք միանալ մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Twitter-ում։ Այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք։